Բարև, այն ամենն ինչը խնամքով թաքցրել են ձեզանից մեր մոնտաժողները, հնարավորություն ունեք տեսնել մեր ինտերնետ պորտալում։ Եթերում է ձերդ գերազանցություն ռեքոնը իր չստացված կադրերով, եթե պատրաստ եք, սկսեցինք։ Մենք դեռ Կոտայքի մարզում ենք։ Նկարահանումների մեկնարկը տրվեց Ծաղկաձորի ճոպանուղում և մեր հաղորդավարը դահուկներով առաջին անգամ է սահելու։ Հորս Արև։ Դրան։ Կայնեմ։ Կայնեմ։ Չէ գնա։ Ու, գնաց։ Ջան, Զիբիլը։ Հա։ Всё, стоп։ Լինում են դրվագներ, որոնք բուն հաղորդման մեջ չեն մտնում, տևողության պատճառով, բայց կա ռեքոնը, որտեղ փորձում ենք տեղավորել նմանատիպ նյութերը մեր տուրիստների հետ կապված, որն այժմ առաջարկում ենք ձեր ուշադրությանը։ No smoking. No smoking. Yes. Сзади. Я скажу Армения, ты скажешь это, он скажет то и... I'm from Armenia. Украина. I'm from Malaysia. I'm from Kazakhstan. Thank you. Have a good fun. Ուխայի։ Նկարահանող խումբն այս անգամ կանգարավ Aurora Resort Ծաղկաձոր հյուրանոցում։ Այստեղից ունենք կիլոգրամներով էքսկլյուզիվ։ Բայց մի հատ էլ։ Մի հատ էլ անենք, որովհետև խոսքը մի քիչ բան է։ Մի լարվի։ Էլի։ Հա։ Բացելա նարինե, հա։ Եե։ Արիկա թե, մարիկա թե։ Բայց լիֆտը բացած էր որ, հա։ Բարի քուն։ Հելար։ Վաղ առավոտյան ուղևորվեցինք Արտավազդ գյուղ, ցավոք եկեղեցու մասին ինֆորմացիա չկա եւ փորձեցինք ինֆորմացիան իմանալ գյուղացիներից։ Եվ ահա թե ինչ ստացվեց դրանից։ Արտավազդավանք, ճիշտ է, Արտավազդ։ Արտավազդ գյուղում։ Արտավազդ։ Մի հատ էլ։ Ոնց է կոչվել։ Եսիմ։ Կամ Ռոբեմ կեցի բրա։ Չգիտեմ, կտեղավորվեմ թե ոչ։ Ա, չէ։ Խորանն է։ Դե Ստեղ որ մտա ի՞նչ եմ ասել, չեմ էլ հիշում։ Հա։ Շարժվում ենք Մարմարիկի ջրամբար։ Այստեղ նույնպես ունենք չստացված կադրեր։ Մի քիչ իջնեմ ներքև, էլի եմ ինֆորմացիա տալու, եւ ինքը սառած այնքան գեղեցիկ է։ Եվ այն սառած։ Հա, ունի ռոկման նշանակություն։ Հաջորդիվ հայտնվում ենք Մեղրաձորում, որտեղ ամեն մի տուն ունի իր պատմությունը, եւ այդ պատմությունները նկարված են բոլոր տան պատերին։ Խառնեցի սաղ իրար, սյո գնացինք հաջորդը։ Լայֆ, ինչքան լայֆ, ոչ բեմադրված բաներ, այնքան լավ, երեխեք, եկեք։ Ուֆ, բաբերի։ Գնացինք, ժողովուրդ, առաջացանք։ Երեխեք, արագ, ես ինչա։ Հերուստանախագծում նախապես սցենարներ չեն գրվում, ամեն ինչ իմպրովիզ է։ Պատկերացնում եք, երբ ամեն բան հալած յուղի պես գնում է, մեկ էլ ինչ-որ մեկը սկսում է խոսել, ամեն բան խառնվում է իրար։ Հետևեք նկարահանումների ընթացքին։ Չեն խոսում։ Չեն խոսում։ Նա։ Մազալու դեպքերից անմասն չեն մնում նաև դեգուստացիայի տեսարանները։ Շարժվենք Ֆայետոն ռեստորան, որտեղ ուտեստներն այնքան համեղ են, որ մեր հաղորդավարը անկախ իր կամքից մոռանում է բոլոր ուտեստների անունները։ Դիտենք միասին։ Այս էս տիպի անդադ բան ենք անելու, ստոպերով ենք աշխատելու։ Աղցանի անունը ի՞նչ էր։ Էս մյուսի անունը ի՞նչ էր։ Գրիվետկա, как будет на армянском? Արդեն պետք է դնեմ տեղը։ Գնաց։ Կարապ, կախբերես։ Всё, միացրու։ Դուր դրա։ Հյուրանոց։ Всё. Հաջորդ կանգառը Ֆայետոն համայնքն է։ Համացանցը ողողվել էր Գութանասարի նկարներով եւ մենք շարժվում ենք հենց այնտեղ։ Մենք մի վարկյան էլ։ Մենք եկանք, հա, հասկանալի է, Ֆանտան համայնք եւ համացանցը ողողած, ասի մտքերս հավաքեմ։ Քոմար ինչ կա, դիտի կվերցնես, ես կնկարես։ Դու մտքերը պետք է մի բերես։ Տակ, դավ, ջրի մասին ինֆորմացիա։ Գնա ստիկապես։
այստեղով նույնիսկ կենթանիներ են գնացել։ Դրոնը բացես թողում հիմա, որտեղից սիրուն կլինի։ Արմեն, դրոնը պատրաստի, սլումա, սղումա։ Հերիք չի այսքան սար, բայց պտի հելնեմ, այսքան, ինչ լինի պտի հելնենք։ Այսքանն էինք նախատեսել համով ու ստացված հաղորդումից։ Հուսանք այն ձեզ դուր եկավ։ Հետևեք մեզ ամբողջ աշխարհում՝ Հայաստանում Նոր Հայաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգներում ARTN և US Armenia հեռուստաալիքներով։ Ռեքերը միշտ օնի վրա պահեք։ Մարդ ես, միջը ստացված կադրը կարելի է օգտագործել սթորիների համար։